Ես ասում եմ 2.5 միլիոն դասալիք հայերեն։ Բոլորս էլ դասալիք ենք, որովհետև չենք կարողացել այն վիճակը առաջացնենք, որ այդ մեր համար շատ ծանր հետևանքներով զինադադարը ստորագրենք պայմանները։ Դրա մասին է խոսքը, որ չի կարելի, այլ մենք հիմարաբար Թուրքի ուզածը արեցինք։ Խոսում էինք, ուրախանում էինք, որ բանա Ռուբեն Վարդանյանը դուրս է գալի, այ հիմարներ, Թուրքը քցեց ձեզ, ասեց հանեք, ճամփեն բացեմ, քցեց, իր ասածը արեցիք, չի կարելի, հասկանում ես, թշնամու ուզածը անել, չի կարելի թշնամու ասածը կրկնել, որտեղ թշնամու ասածը կրկնելը նշանակում է նպաստել թշնամու ուզածին կատարվելիքին, այդ ընթացքին օգնելնա, չի կարելի նման բաներ անել։